Կրկնակի զեղչեր եւ մեծ ակցիաներ են գործում ախալքալաքի ազատություն 87 կոտորակ 3 հասցեում գտնվող Իսանդա խանութում։ Նոյեմբեր ամսի զեղչված ամանորյա խաղալիքների եւ տոնածառերի ողջ ընտրանին նորից ու նորից զեղչվում են։ Իսկ դա նշանակում է, որ հաճախորդն ունի հնարավորություն կատարել ամանորյա մեծ գնումներ եւ տնտեսել բավականաչափ գումար։ Ամանորյա դեկորատիվ արհեստական ծառերը էլ ավելի են էժանացել։ Այս դեպքում դուք կգնեք փարթամ եւ գեղեցիկ տոնածառեր Թբիլիսիան մեծածախ գներով։ Տարվա մեջ ամենասպասված, ամենացանկալի տոնը դարձրեք էլ ավելի պայծառ, օգտվելով Իսանդա խանութի կրկնակի զեղչված ապրանքատեսականուց։ Հիշեք հասցեն, քաղաք ախալքալաք ազատություն 87 կոտորակ 3։ Դիմավորեք նոր տարին բարձրաճաշակ, էլեգանտ տեսականիով։